Ամեն ինչ ունի իր սկիզբը, իր հենման իր հատկետը։ Համարյա բանկը կրկին մեկ հարկի տակ է համախմբել «Իմ Հայաստան, իմ ապագա» ուսանողական մրցույթի հաղթողներին, որի նպատակն էր բացահայտել և խրախուսել ակտիվ, ճկուն և պայծառ մտածելակերպ ունեցող ուսանողներին։ Մրցույթի շրջանակում 200 ուսանող 2025-26 ուսումնական տարվա երկրորդ կիսամյակի ընթացքում 4 ամիս շարունակ ստացել է ամսական 50 հազար դրամ կրթաթոշակ։ Համերյան 2008 թվականից շարունակաբար համագործակցում է բուհերի հետ և ուսանողները մեր համար ամենակարևոր, ամենահետաքրքիր խմբերից մեկն են, քանի որ մենք այստեղ մի քանի արժեք ենք տեսնում, նախ ուսումը, կրթությունը, շարունակական զարգացումը Համերյայի համար կարևոր արժեքներից է, հաջորդը երիտասարդների հետ մեր փորձով կիսվելը և այդ փորձը երիտասարդներին փոխանցելը և իհարկե որպես գործատու, որը որ մեծ հնարավորություններ ունի նոր աշխատանք սկսելու, նոր մասնագիտություն ձեռք բերելու և Համերյայի հետ իր հաջողության պատմությունը կառուցելու։ «Իմ Հայաստան, իմ ապագա» մրցույթը երկրորդ տարին անընդմեջ իրականացվել է Ռե Արմենիա բարեգործական հիմնադրամի հետ համատեղ։ Մրցույթին կարող էին մասնակցել Հայաստանում գործող պետական կամ ոչ պետական բուհերի ուսանողներ, որոնք դիմելու պահին ունեին Ամերիա բանկի Visa Student տեսակի գործող քարտ։ Ամերիա բանկը ընկերություն է անում երիտասարդ սերնդի հետ շատ ավելի վաղ ժամանակաշրջանից։ Մենք իրենց հետ համագործակցում ենք թե որպես աշխատակից, թիմակից և անելով մի քանի Generation A ծրագրեր ներգրավել ենք նոր աշխատակիցներ։ Իմ մեծ թիմի մեջ մոտ 40%-ը Generation A, այսինքն նոր ավարտ երեխաների միջոցով համալրված թիմ է։ Ու ֆանտաստիկ արդյունքներ ունենք մեր լավ թիմակիցների հետ։ Մենք ունենք շատ լավ, հետաքրքիր, շահագրգիռ նաև պրոդուկտներ հենց երիտասարդ սերունդին ուղղված ուսանողներին, ուսանողական քարտեր, որոնք շատ շուտով ավելի արդիականացված հետաքրքիր առաջարկով դուրս կգան շուկա։ «Իմ Հայաստան, իմ ապագա» մրցույթն առաջին անգամ անցկացվել է 2024 թվականին։ Մրցույթի շրջանակում հաղթող է ճանաչվել և կրթաթոշակի արժանացել Հայաստանի 18 պետական և մասնավոր բուհ ներկայացնող 360 ուսանող։ Հաղթողներն ընտրվել են երկու չափանիշների համադրմամբ՝ ՄՈԳ-ի և մրցույթի շրջանակում անցկացվող ինտելեկտուալ թեստի արդյունքներով։ Իրականում նման նախաձեռնությունները շատ կարևոր են ուսանողների ապագա կարիերային աճի և ապագա մասնագիտական ընտրության մեջ, որովհետև ես հասկանում եմ, որ այստեղ իրանք ավելի են կողմնորոշվում իրանց մասնագիտական ընտրության մեջ, կողմնորոշվում են, թե ապագայում որ ուղղությամբ գնան, ինչ տարբերակներով գնան, ինչքան է կարևոր նույն պրակտիկան մասնագիտական կյանքում, և համոզված եմ, որ այս Ամերիայի կողմից իրականացված միջոցառումը որոշակի կապահովի իրենց ավելի հաջող կարիերայի ստեղծմանը։ Մրցույթի ընթացքում անցկացվեց ինտերակտիվ պանելային քննարկում և խոսնակների ելույթներ հաջողության պատմությունների վերաբերյալ։ Իրականում նման նախաձեռնությունները շատ կարևոր են բուհ աշխատաշուկա կապը ամրապնդելու համար, և մեր համալսարանը աջակցում է նման նախաձեռնություններին և ուրախ ենք, որ մեր ուսանողներից 25-ը դարձան այս մրցույթի հաղթողներից։ Ուսանողները ևս փաստեցին՝ ծրագիրը ոչ միայն հետաքրքիր կարիերա ստեղծելու հնարավորություն է, այլ նոր միջավայրում հայտնվելու և ծանոթություն ստեղծելու հիանալի առիթ է։ Ես այսօր ձեռք եմ բերել 15 նոր ծանոթ ընկերներ և հիմա կառուցում եմ իմ ծանոթությունների ցանցը։ Ճիշտն ասած, իմ համար ավելի կարևոր երկու հատկանիշ միայն կնշեմ։ Առաջին հերթին նման միջոցառումները խիստ կարևորում են ուսանողի առաջադիմությունը և նրան ևս մեկ անգամ ու էլ ավելի մոտիվացում են էլ ավելի լավ սովորել ու էլ ավելի բարձր առաջադիմություն ունենալ։ Ու երկրորդը հնարավորություն են տալիս կապեր հաստատել տարբեր համալսարանների ուսանողների միջև, ինչը շատ եմ կարևորում։ Նշենք, որ Ամերիա բանկն ունի նաև հատուկ առաջարկներ ուսանողների համար։ Մասնավորապես, Visa Student քարտը տրամադրվում է անվճար 4 տարով առանց սպասարկման վճարի։ Visa Student քարտի միջոցով ուսանողների համար ներկա պահին հասանելի են նաև մի շարք առավելություններ։ Գայանե Գաբոյան, Արմենպրես։